Ողջույն բոլորին։ Այսօր միասին պատրաստելու ենք շատ համեղ տորտ։ Մեզ հարկավոր է ձու, շաքարավազ, ալյուր, աղ, վանիլին։ Ձուն սովորաբար 1 ձվին, ես օգտագործում եմ 1 ճաշի քթալ շաքարավազ եւ 1 ճաշի քթալ ալյուր։ Ինչպես տեսնում եք, ես սպիտակուցները դեղնուցից արդեն առանձնացրել եմ, հիմա կավելացնենք աղը։ Եվ ընթացքում ավելացնելու ենք շաքարավազը։ 6 ճաշի քթալ շաքարավազը սպիտակուցների հետ կհարենք եւ 6 ճաշի քթալը դեղնուցների։ Աշճանաբար ավելացնում ենք ալյուրը։ Խելու ենք նախորոգ տակացված ջեռոցում 170 ջերմաշճանի տակ։ Ինչպես տեսնում եք, ես այստեղ արդեն կտրատել եմ բանանը, կիվին, նուրը, քերիչով անցկացված պոպոկ և կոկոսի քերուկ։ Քանի որ իմ թորնիկների ցանկությամբ է այս տորտը պատրաստվում, ես որոշեցի ինչ-որ հետաքրքիր